2016 թվականի սեղմ բյուջեին համահունչ կրճատվելու են ինչպես ավելորդ ծախսերը, այնպես էլ օպտիմալացվելու է կառավարության կազմը։ Մենք կայլեր ենք անելու, որպեսզի նաև կրճատենք օպտիմիզացիայի գնանք նաև։ Թե որ նախարարները կհայտնվեն սև ցուցակում, Հովիկ Աբրահամյանը խուսափեց պատասխանել, իսկ տնտեսության ոչ բարվոք վիճակի և խոստացված ու չիրականացված 4.1% տնտեսական աճի վերաբերյալ հարցերը զարմացնում են վարչապետին։ Մենք 3%-ի մոտ ունենալու ենք, ինչ մի քիչ ավել երևի, դե դա գաշվարվի կներկայացվի, բայց դա չի փոխելու մեր ժողովրդին բարեկեցիկ կյանքով ապահովելու խնդիրը, որովհետև 4% կամ 5%-ը մենք կապտի կարողանանք հասնել երկնից տնտեսական աճի, որը մեր ձգտումն է, բայց այսօրվա իրողությունները դա թույլ չեն տալիս, չկա այդ հնարավորությունը։ Վարչապետը քաղաքացիների բարեկեցիկ ապրելու համար պատասխանատու համարեց նաև լրագրողներին, կոչանելով դրական էմոցիաներ ստեղծել։ Նա այսօր պատվոգրեր և հուշանվերներ հանձնեց զանգված այն լրատվամիջոցների մի շարք ներկայացուցիչների։ Ավելի քան պահանջված են այն լրատվամիջոցները, որոնց պրոֆեսիոնալիզմից, անաչառությունից է նաև քաղաքացիական խիզախությունից է կախված, թե ինչպես է անրությանը ներկայացում այս կամ այն փաստը իրադարձությունը։ Այո, երբեմն նաև դառնություն եմ ապրել, երբ հանդիպել եմ հստակ ուղղորդված և որևէ փաստի զուրկ հրապարակումների և ոչ միայն ինձ առնչվող։ Իսկ ֆինանսների նախարարի առաջին տեղակալի բարեմաղթանքը լրագրողների մեկն էր ունենալ միմյանց լսելու ընդունակություն և փոխմբռնում։ Իսկ թե ինչ կենացներ են հնչելու ավանորի սեղանի շուրջ, պարոն Սաֆարյանը հումորով պատասխանեց. Հնչելու են օրինակ բյուջեի 23-րդ հոդվածի հետ կապված և ուրեմն եռամսյակային ամուսնություններով ավարտվելու է հունվարյան։ Դուք այսինքն բանը ապրում եք մի միջավայրում, որտեղ պլանավորում են մեկ շաբաթ առաջ, թե ինչ կենացներ չի խմել։ Որևէ պարտադիր կենաց չկա, հավատացեք։ Կներեք, էլ մենք էլ տենց ենք ապրում, այսինքն չենք որոշում ասում, օրինակ այս տարի հաստատ նոր տարվա ասել ենք շնորհավոր նոր տարի, չենք ասել մարտի 8 կամ սահմանադրության օր։ Ի դեպ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության տնտեսական աճը կազմելու է 2.2% և իշխանության ներկայացուցիչները չեն թաքցնում, որ ապրելու են գոտիները ձգած։